Uremma, Golciununi, pare că am cean. Կյանքը ինչ որ մի ձևի հաճույքով ապրելը, դա մեղքը։ Չէ՞։ Արիացիները իրենք ուրիշ ձև էին ասում։ Հա, ու ասում էին դա, ես հիմա նորից բերեմ արիացիների գլխավոր աստված ավետարան ասողի խոսքերը, հա։ Ինքը ասում է Նազարե։ Արարչագործության սկզբում, հա, այդ որ ինքը նոր ծագում է։ Ուրեմն արարչագործության սկզբում արարիչը, որը ինքը ղեկավարում է բոլոր կենդանիակներին, ինքը ստեղծում է մարդկանց և կիսաստվածներին զոհագործությունների հետ միասին, հա, և օրհնում է իրանց, այսինքն մենք պարզ բառերով ասեմ, Աստված ինքը երբ որ ստեղծում է նյութական աշխարհը, հա, ինքը նյութական աշխարհում ապրող կենդանիներին օրհնում է, ոչ թե անիծում։ Ինչ է ասում ինքը։ Ասում է՝ «Եղեք երջանիկ կատարելով այս զոհագործությունը, որովհետև այդ զոհագործությունը ինքը ձեզ կտա այն ամեն ցանկալին, ինչը որ դուք ինչ որ ձեզ պետք է, որպեսզի դուք բան էլի դիսպետնա։ Ոչ աղքատ, ոչ աղքատ, էլի ցենց հանգիստ, ապահոված ապրեք եւ վերջնականում գաք ազատագրման։ Այսինքն այդ վերջնականում վերադառնաք այն հոգևոր աշխարհ, չէ՞։ Ինքը ասում է, ուրեմն բոլոր նախասահմանումները եւ գործողությունը ռեկավարող ծաները, պրինցիպները մարդկը մարդկանց համար, իրանք գրված են սուրբ գրվածքներում, հա, որոնք ասվում են անմիջապես Աստծո կողմից։ Սա շատ կարևոր կետ է, դրա մասին հետո, հա, եւ ասում է, եւ հասկացեք, որ այդ զոհագործության մեջ ինքը ապրում է, ինքը գերագույն տերը, չէ՞։ Միանգամից ասեմ, որ զոհագործությունը դա մենակ ոչխար մորթերը չէ, էլի։ Այս ամեն ինչի մասին կամաց-կամաց խոսենք։ Հա՞։ Այսինքն ի՞նչ է հիմնական գաղափարը, ի՞նչ է արիացիների։ Հիմնական գաղափարը նա է, որ կենթանի էակը նույնիսկ նյութական աշխարհում Աստված ինքը կամենում է, որ կենթանի էակը լինի երջանիկ։ Չէ՞։ Բայց ինքը բոլոր սուր գրվածներում մի բան ասում։ Ինքը ասում է, երբ որ այդ երջանկության թեման մնում է ձեր հույսին, Աստված ամբերջ, հա, երբ որ այդ մնում է ձեր հույսին, դուք բոլորդ նախանձեք, էգոիստ եք, ագահ եք, ջղայն եք, հա, ու կրքերին տրված եք։ Եթե ինքը կա այս հինգը ծկտումները, այդի նշանակում է, որ հենց որ երջանկության խնդիրը մնում է ձեր ձեռքը, անմիջապես հայտնվում են էլիտար մարդիկ, որոնք իրանք այս աշխարհի հերներ են անիծում, մերներ ենքան են վայելում, հա, պարույս սերոք, մարդկա աշխարհը, իրա ուսերի կրում բարդեր կա, աշխարհի շալակին դա նստած, չէ, այսքան միանգամից մարդիկ դառնում են աշխարհի շալակին նստած, և աշխարհը շալակած։ Այսինքն ինչ որ մարդիկ դառնում են վայելքի պատխոդումեցող, հա, ինչ որ մարդկանց համար էլ այդ պատխոդը այսպես փակ է, ու իրանցը մենակ բոլորին ձիներ են, հայվարի ասեմ էլի, մենակ էշությունն է, տանջանքը, անշնորհակալ պարտականություններ կատարելը, վերջում էլ սենց անհույս մեռած աչքերով առաստաղին նայելով մեռնել։ Այդ են անում
մարդիկ, երբ որ իրանք աստուծանը գլխներից կորցնում են։ Դրա համար ես ամենասկզբից ասեցի, ինքը շատ հետաքրքիր գիտություններ կա, այդ որ մենք ասում ենք գիտելիքի մասին, չէ՞, մենք ասում ենք կա գիտելիք, որը գիտություն, այն չէ՞, մենք ասում ենք գիտություն։ Ինքը թույլ է տալի, որպեսզի մարդը այս իմնը նյութը, իմնը այս աշխարհը ճանաչի ու իրան էքսպլուատացիա անի, չէ՞, էքսպլուատացիայի իմաստով ես միշտ հախուսափում եմ գնահատականներ տալ, այդ իմ ոստայից գիտելիքը ասեմ, եթե ձեզ բանա այդ գիտելիքի համաձայն, դուք ինքներդ գնահատեք, ինքներդ գաղիկակ եզրակացությունների, չէ՞, բայց մի թեթև սյուտքի ասեմ, էլի, որ ասենք այդ գիտելիքը, էքսպլուատացիա անող գիտելիքը, որ ինքս շատ ուժեղ զարգանում, ինքը դառնում այն, ինչ որ հիմա մենք ունենք, եւ որ մենք բացարձակ անպատասխանատու ամբողջ մորորակի ռեսուրսը պրոստը դրած բանացնում ենք ու վայրում, առանց իրան, այսեն, շունչ քաշելու ժամանակ տալով, չէ, դա չէ, այլ դա էգոիստների հոգեբանությունն է, որ իրականում մենք մթոմ անհանգստանում ենք մեր սերունդի համար, չէ, բայց այն, որ մենք անխնա իմ վայելքը, այս հիմա իմ վայելքը պահպանելու համար օրնակի համար ասենք ամբողջ մորակի մեջից հանում ենք նավթը, որ ճիշտ ասած ես մինչ հիմա զարմանում եմ, թե մեր մորակը ոչ չի տրաքել բաբջե այն քանակությամբ, ինչ որ մենք ենք անում, ասենց ատոմային բոմբի վրա ենք նստած, երբեք չենք իմանում մորակը որ պահին ռեակցիան կտա այդ ամեն ինչի, չէ, եւ մենք դա անում ենք իրականում ընդհանրապես չմտածելով մեր հենց մերի սեփական երեխաների թորների կյանքի մասին, հա, դեսեք օրինակ ասենք հիմա արդեն գիտականները իրանք օֆիցիալ ընդունում են, չէ, որ 30 տարի հետո եթե այսպես շարունակվի ամենադաժան պատերազմները լինելու են ջրի համար, ո՞մ դա կանգնացնում, ոչ մեկից, բայց այդ ջուրը մեր եւ ձեր թորները, չէ, չեն ունենալու, այսինքն մենք հիմիկվա մեր պահվածքով պատրաստում ենք մեր թորների այն ապագան, որ իրանք անպայման պատերազմ են տեսնելու, ի՞նչ է կա դրա մեջ, կարելի մանա, հա, ո՞մ այդ մենք հիմա լավ ենք, հա, սուր գրվածքները այդ են ասում, չէ, որ երբ որ երջանկության խնդիրը ինքը մնում է էգոիստների ձեռքը, իրանք ոչ մի լավ բան չեն անում, ինչի, որովհետև կրքի հիմքը, թշնամանքի հիմքը ունեցող մարդիկ իրանք աշխարհը միշտ բաժանում են նրանք, ում ես սիրում եմ, այսինքն մերոնք եւ օտարները, հա, ու ամեն մեկը իր տեղում աշխատում է մերոնց համար ստեղծի լավ պայմաններ, թշնամիների համար թքած թե ինչ կլինի, դրանք այդ ոչ մի սեր, ոչ մի ինչ-որ բանականություն, ոչ մի տենց գործոն չի աշխատում, չէ, հիմա նայեք ինչ է փոխվում, երբ որ ինքը մտնում է աստծո ձեռքը, դες ես միշտ ասում եմ, կրոնականություն կա, որ եթե նույնիսկ ես իմ աշակերտներին եմ միշտ ասում, եթե աստված չկա, հանճարեղ է այն անձավորությունը, որը ինքը կարողացել է կատարյալ աստծո կերպար ստեղծի, հանճարեղ է պրոստո այդ անձնավորությունը, եթե աստված կա, ինքը կարար մենակ այդ տենցը մեր, ունակ սկզբի գաղափարը, ես հիմա ասեցի արիացիների աստծո սկզբի գաղափարը, եղեք երջանիկ ես աշխարհում, չէ, հիմա ինքը ասում է զոհագործություններ կատարելով, եկեք հասկանանք դեպի զոհագործությունները, զոհագործությունը դա իրականում, եթե մենք էությամբ խոսանք, դա այն միջնորդի դերն է, որը տրվում է աստծուն, այսինքն կենդանի արդները, իրանց էգոիզմի, նախանձի, ագահության, այդ վայելելու ցանկության, իշխելու ցանկության, այդ ամենը իրականացնելու մեջ իրար սպանում են, չէ, կրոնականությունը ասում է, երեխեք ջան, իրար մի կոտորեք էլի, եթե այդ մանրեզմով ասենք, իրար մի կոտորեք, եկեք ինձ ասեք, ես արդար կորոշեմ, էլի, ով ինչի արժանի, ով ոնց է, ով ինչի համար է, ով ինչ արժանիք ունի կամ չունի, չէ,
Ու տեսեք, այստեղ ես ընդում եմ։ Ինչքան ուզում ա ինձանից նեղանան, թող բոլորը ինձ իներեն, բայց եթե մարդիկ իրանց բանականությունը, ազատ, այսինքն ազատ էլի, առանց այդ աղանդական բարիերների էլի, որոնք թույլ չեն տալի, որ մարդը ինքը ճշմարտությունը ընկալի, չէ՞, եթե մարդը մի րոպե էլ իր սաղ այդ աղանդական մտածելակերպը դնի մի կողմի վրա, ու պրոստը ճշմարտությամբ հետաքրքրվի, չէ՞, ինքը մի անգամից պարզ կտեսնի, որ հնարավոր չի ընդունել, որ Աստված արդարը, եթե չի ընդունվում վերածնունդի գաղափարը, հնարավոր չի դա անել, չէ՞, ու մենք միշտ ուղում ենք մեր ուշադրությունը, թե որտեղից այդ կետը սկսվում, որտեղ հնարավոր չի, որտեղ եթե ես մի անգամ եմ ծնվում, միշտ այդ հարցը մնում է, ո՞նց է Աստված որոշում, որ այդ իմ խեղճ ու կրակ մի ծնունդի մեջ, ես պիտի լինեմ հոգևորականի երեխա, օրինակի համար, եւ հենց ամենասկզբից ներգրավված լինեմ հոգևոր կյանքի մեջ, հենց պրոստը քրոնականի տեսանկյունից եք ասում, իսկ մի ուրիշը պետք է լինի նարկամանի եւ կներեք պորնիկի երեխա, ու հենց ամենասկզբից դատապարտված լինի, եսի մինչ այլանդակ են ամենաաշխարհին ամենակեղտոտ բաների մեջ ներքաշված լինելու կյանքի, իդի ո՞նց Աստված որոշում, չէ, հնարավոր չի արդարացնել, դրա համար ես միշտ ասում եմ, վերածնունդը չընդունող քրոնական տեսությունները, իրանք հավատացյալ մարդուն դնում են մի այնպիսի դաշտ, որտեղ հավատացյալ մարդը իր ամբողջ կյանքում զբաղված է մենակ նրանով, որ այն անարդարությունները, որ ինքը տեսնում է, ուրեմն կապելով դա Աստծու հետ, կարողանա արդարացնի Աստծու, չէ, ասեք, տեսեք, այդպիսի քրոնականություններ իրանք մի հատ նախադասություն են ասում, թող իրանք ինձ բոլորն էլ ներեն, էլի պարզ է, չէ, որ ես ոչ մի թշնամանք չունեմ, էլի ընդհանրապես, ամեն անգամ էտի ասում եմ, որտեվ ես դիտակցում եմ ինչքան թշնամանք կա այն դիմացինի սրտի մեջ, ում հետ, որ ես հիմա զրուցում եմ, ում բանականությանը հիմա դիմում եմ, չէ, ասեք, տեսեք, եթե մենք լուրջ ենք նայում, չէ, մարդուն ինչ առաջարկվում, այդ բոլոր հարցերի պատասխանի դիմաց տրվում է մի հատ բառ, մի հատ նախադասություն, Աստծո գործերը անքննարկելի են, չէ, ուզում ես գնա մեռի, այսինքն ինչ ասում, ասում համ ես եմ անզոր քեզ հիմա բացատրում, համ դու, բայց դու պետք է այս դաժանությունը տեսնես, բայց մտածես, որ Աստված սեր է, դրա ոնց ուզում ես էդի արա, դիսիք, որ եթե լուրջ եք մտածում, դրա 5 րոպե դրա մեր դաշուշ լուրջ մտածենք, մենք կտեսնենք, որ դա անիրականանալի խնդիր է, այդ այև այդ դրա համար է, որ ասկան մենք, ես ուզում եմ, որ դուք հասկանաք, չէ, որ այն, որ մարդիկ իրանք մնում են միայն կրոնական տետ բաների, ծիսակատարությունների դաշտում ու ըստ էության հերքում են կրոնական գաղափարախոսությունը, դա գալիս է միշտ այդ չբավարարվածությունից, որտեղ մարդը ինքը բանականություն ունի, դու իրան չես կարող բավարարես անքննարկելի է բարի բանով, չէ, ինքը մեկ է, ինքը հա դրա մասին մտածում է, ասենք Աստված հեռու պահի, երբ որ մեզ հետ է դժբախտությունն եղավ, որ երկար շարժեր, չէ, այնտեղ շատ այդպիսի մարդիկ կային, որոնք իրանք հետ հարցն էին, չէ, բարձրացնում քրոնականների առաջ, որ ասենք լավ, ասենք մենք մեծ ենք, ասենք մեղք ենք գործել, ասենք չգիտեմ, թեկուզ ինքն էլ չի գտնում, թե ինչ մեղք է գործել, որտեղ իր համար հանգիստ ըստ տեսության հանգիստ բարոյական կյանքով ապրել է, չէ, թե մի հատ այդտեղ գումարենք, որ մսակերությունը մեղք չի համարվում այնտեղ, այսինքն սպանում այդ մի սպանիր բանի տակ կենդանիների ինչ են ներգրավում, ներգրավում են նրանք մարդուն, սովորական մարդիկ ինչ բան չի մարե, բայց ելի ասվա լավ կչորտո, ենթադրենք չգիտեմ, եթե չգիտեմ ինչ մեղ, բայց մի մեղ գործել եմ, որ արժանացա սրան, որ հիմա մնամ առանց տուն, օրինակ, չէ, բայց իրանք հարց էին բարձրացնում, ասում են, իսկ ես բուջուկ երեխեն ինչ արե, այս երկու ամսական երեխեն ինչ արե, որ փլատակվեց քարպիջի տակ մահացավ, դե ասա ինչ արել,
Չէ, ու բանական մարդը մեկ է այդ հարցը հա բարձանում է։ Բայց պատասխանը չկա։ Եվ որ ինքը գալիս է այդ վերածնունդի գաղափար, ինքը ես ահա ասել եմ, հա ասել եմ, ինքը ասել մի անգամից ամեն ինչը տեղնա դնում, էլի։ Չէ, ես ամբաց չի համար եմ ասում։ Որ տեսեք, այդ որ ասեցի, Աստված ինքը ամեն ինչը ըստ արժանիքի կդասավորի։ Այդ արժանիքը ինքը ստեղծվում է այդ վերածնունդների մեջ։ Ամեն հոգի ինքը իր ներկա կյանքում քաղումա իր անցյալ կյանքերի գործողությունների պատողները եւ ցանումա իր հաջորդ կյանքը։ Հասկանում եք։ Հիմա տեսեք, ուրեմն այս ուայ դրա հիմքի վրա, չէ՞, առաջի գաղափարը աստվածային արիացիների դա նայա, որ ազնվորությունը ինքը երջանկության իրավունք ունի։ Այսքան տեսեք, տրամաբանորեն ենք մոտենում, չէ՞։ Մենք միանգամից կարող ենք հասկանալ, որ այն Աստվածը, որը ինքը անիծում է կենթանիական մտական աշխարհ ուրախ ուղարկելով, ինքը նախանձ է իրականում, համարձակման Աստծո, չէ՞։ Ինձ վեճը կամ բառելու են կամ հասկանալու։ Տեսեք, ինչի համար։ Տեսեք, որտեվ երբ որ մենք ասում ենք Աստված, եկեք սենց ասենք, էլի։ Հա մենք ասում ենք Աստված, այ աստվածակենտրոն հասարակություն եք ուզում ստեղծել, ասում ենք Աստված կա։ Գաղափարախոսության հիմքը կա Աստված։ Սա այս մտավորականների բանն է, էլի։ Հիմա նայում ենք տեսությունը, որ իրակ ծառայում են, հետո կնայենք մյուս անգամ կնայենք որակները։ Չէ, որ աստվածակենտրոն հասարակությունը, այսինքն աստվածակենտրոն տղամարդիկ։ Հիմա տեսեք, ենթադրենք Աստված չկա։ Բայց տեսեք, տղամարդը ինքը իրան այդ հասարակությունը ինչ որ մի հատ համերաշխության մեջ մտցնելու համար, օրինակ եմ ասենք Աստված աստեղծը։ Հիմա մենք տեսնենք, թե այդ աստվածակենտրոն գաղափարախոսության մեջ արիացիները ինչ գաղափարներ էին շարում, ու կտեսնենք, թե իրանց մտադրությունները ինչ զուլալու մաքուր էին։ Այսինքն, տեսեք, երբ որ կրոնական տեսությունը ինքը թերի է կամ անարդար, այսինքն, սենց ասեք էլի, կարիստի շահամոլ նպատակներ հետապնդող է, դա շանկում է սովորական մարդու կողմից աստեղծված, չէ՞։ Այ այդպիսի գաղափարախոսությունը ինքը միշտ մարդկային հասարակությունը, չէ՞, տեսեք, այդ տենց գաղափարախոսության դեմ մարդիկ, որոնք գտնվում են այդ տարածքում, հենց իրանք են, հենց որ մի քիչ ուղեղները աշխատացնում են, գալիս են այդ տեսությունը գնահատելու գաղափարին, ու իրանք այդ տեսությունը պիտակավորում են, ասում են, այդ օպիում ու լանարոդը, ու էդի ճիշտ է։ Հասկանում եք, որտեվ եթե կրոնական, այսինքն ինչի մասն է խոսքը, չէ՞, տեսեք, Աստված կա, հիմա, եւ կա իր կողմից ստեղծված կենթանի երակները, չէ՞, այստեղ է կենթանի, եկեք մի քիչ ես կոնգրեմ, հա որ կարողանանք ասից, ուրեմն Աստված եւ իր կողմից ստեղծված կենթանի, լավ, եկեք փոքր ատառով գրեմ, չասեմ մեծ ատառով գրեց, կենթանի է տեսեք, նայեք, ինչի համար է այս ամենը հոգևոր աշխարհում, այդ Աստված կար, ինչի համար է ստեղծված կենթանի երակները։ Իրանք ստեղծված են, որպեսզի ինչ-որ հարաբերությունների մեջ լինեն իրանք իրար հետ եւ Աստծու հետ, համաձայն եք, չէ՞, եթե Աստված կա, ուրեմն էսա,
ամեն մեկ ինչ աշակում կրոնականություն, այդ խենք աղոթում, հարաբերություն եք չէ ստեղծում Աստծո հետ։ Այսքան գոյություն ունեմ, ի սկզբանե, եթե կա Աստված և կանք մենք, այնտեղ հոգևոր աշխարհ ուտեղ չէ, էլի, ի սկզբանե, հա, մենք, հիմա տեսեք ասենք, եթե մենք ասենք Աստված կենդանիակներին ստեղծեց, որ պրոստը մենակ իրանք իրար հետ շփվեն, չէ, ես մի անգամից հարց կբարձրացնեմ, բա Աստծո գոյության իմաստը որն է, եթե Աստված այդ արանքում ոչ մի անձնական կյանք չունի, այլ ամեն ինչը մենակ ստեղծում է, որ իրա ստեղծած կենդանիակները իրանց համար դրախտվել են, օրինակի համար, չէ, ստացվեց, որ այդ Աստված ընդհանրապես իրա ստեղծածների ծառան է, ըստ էության, թե չէ, ստացվեց, չէ, այսինքն ինքը իր համար նստած է, իրա բնութագրերն են, ինքը իմաստուն է, զորեղ է, բարի է, չէ, մենք էլ ես ստեղծած պտատի ընդհանրապես, սպասի մենք, ինչ-որ աշխարհ ստեղծեմ, ինչի համար, որ այդ աշխարհում ստեղծած անձնավորությունները իրաց երջանիկ զգան, կոչվեց դրախտ, չի գիտեմ, ամեն մի բանի մեջ մի բան կոչվում է, չէ, մեկ ասում է հոգևոր աշխարհ, մյուս ասում է դրախտը, մեկը չի գիտեմ ինչ, կապ չունի, երևույթ է ինքը, այլ սկզբնական, չէ, ինքը մնաց տկլոր, այսինքն առած անձնական կյանքի, չէ, թե չէ, ինքը մնաց պրոստը այն ինչ որ ինքը ստեղծել է, իրանց կարիքները, իրանց երջանկությունը, բարգավաճությունը, հավերժությունը, չգիտեմ, ինչը սպասարկող, այսինքն ունի ոնի այդ դրուգով ռազմիչենի էլի, իրա կյանքը մենակ է տա, թե մտածի դրախտում որ ծառը որտեղ պիլինի, որ ես ու դու մեզի լավ զգանք, էդի Աստված դուրս է գալիս մի հատ մեղք անձնավորություն, մեղք է ինքը պրոստը, մեր ձեռը, ու կապ չունի, ինքը անձնական կյանք չունի, տեսեք, էդի հլ իրա հերթին, բայց այս հենց է, որ եվ որ Աստված կա, կան կենդանիակներ, չէ, հիմա այս կենդանիակները իրանք հարց են բարձրացնում, դատապարտված են, որ դե անպայման Աստծուն ընդունեն, իսկ դե չեն ուզում, հա, եթե Աստված ինքը մեծ անձնավորություն է, եթե ինքը սիրող է, այդ ամենակարևորը, եթե ինքը սիրող անձնավորություն է, ինքը ոնց կարա իր ստեղծած կենդանիակներին այնքան իր մեջ բռնություն ունի ալնի, որ ինքը ասի ուզում ես, չես ուզում, ես եմ քեզ ստեղծել, դու իմ հետ ապրես, դու ինձ սիրես ու ինձ էլ երբ կրպակես, այ այդ գաղափարը կարողանում ենք սիրո հետ բաշխապենք, չէ կարողանք, չէ, այսինքն տեսեք, եթե դաժե տրամաբանություն մտցնենք, օրինակ ես ուզում եմ Աստված հորինեմ, հենց որ ես գնացի այդ ճանապարհով, ես ուզում եմ, որ դուք նկատեք, որ երբ որ Աստծո գաղափարը մարդիկ են հնարում, Աստված ինքը դառնում է կամ մեղք, կամ անարդար, կամ ինչ-որ չես հասկանում, բաբշի ինչ, ինչի, որտեղ ամեն մեկը իրա սահմանափակ բանականության միջոցով է, իրա արդարության, իրա պատկերացումներով է ստեղծում Աստծո կերպարը, չէ, ու երբ որ դա էգոցենտրիկ մարդն է ստեղծում, ինքը այս կենդանիակներին ազատության իրավունքից զրկում է, սա կեղծ կրոնականության առաջի սիմպտոմն է, որ տեսությունը գրել է սովորական մարդ, որտեղ կենդանիակին չի տվե ազատություն, եթե չի տվե ազատություն, դա նշանակում է, որ Աստված ինքը դաժան է, այսինքն ինքը իր մեջ այնքան բռնություն ունի, որ ի սկզբանե իրա իսկ արարած անձնավորությանը հնարավորություն չի տվե ընտրելու, իսկ ինքը ուզում է, այսինքն Աստված արեց առաջի քայլը, դու կաս, ես եմ քեզ ստեղծել, ու ստեղծել եմ նրա համար, որ մենք հարաբերվենք, սա Աստծո առաջի քայլն է, հիմա հաջորդ քայլը ո՞ն, որը պիտի լինի, եթե ես անձնավորություն եմ, պիտի լինի հարցը, իսկ դու ուզում ես ինձ հետ շփվես, չէ, մենակ այդ փոխը, տես այսինքն ինչա, միայն որտեվ երջանկությունը ինքը հնարավոր է, այս ամենակարևոր, որտեղ որ երջանկության գործոնը դուրս եկավ,
ու իր այդտեղ մտավ ինչ որ բռնություն, ինչ որ չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, այդտեղ ոչ մի աստվածային բան չկա։ Որտեղ աստված ինքը երանություն է, ինքը սեր է, ինքը բարիություն է։ Իսկ բարիություն առանց ընտրության կամ սեր առանց ընտրության չի լինում։ Չէ՞։ Ուրեմն տեսեք, մենք ինչ ինչ եզրակա, ինչ այսինքն ինքը բրդում է այդտեղ, որ մենք ստիպված այդ եզրակացությունը անենք, չէ՞։ Որ եթե Աստված ինքը այն է, ինչ որ մենք իրան վերագրում ենք, ապա կենթանի արտերին ստեղծելուց ինքը իրանց պետք է տա երկու ընտրություն. ուզում եմ քո հետ ապրեմ եւ չեմ ուզում։ Չէ, չէ, չէ։ Տարբերությունը պարզ է, չէ՞, համաձայն եք ինձ հետ։ Հիմա տեսեք, ու մենք այդպես էլ տեսնում ենք, որ ինչ որ բան ա լինում, չէ՞, ասենք տեսություններ կան, որտեղ այդ ամեն ինչը հենց ա ներկայացվում, որ կենթանի ակտ են մեղավոր։ Այս խեղճ կենթանի ակտ, մի հատ իսկան բան ա։ Չէ՞, որը ինքսքի չգիտի ում հետ գործ ունի։ Մեկ էլ հանկարծ այդ դրախտում հայտնվում ա ինչ որ մի հատ մեկը, ստացվում ա Աստծո կոնտրոլի սուրս իր ստեղծած աշխարհում, ինչ որ մեկն է հայտնվում, որ տնավարի ասում էլի, որ այնքան կա, որ այդ տարածքում ինչ որ մեկին մոլորացնի, խափի, եւ տանի, եսի ինչ անի։ Վերջում էլ Աստված փոխարեն գա այդ անողի գլուխ կդրի, դանի ասի, «Արա, իսկի չի ասի, դի չանես»։ Դու ես արի, հա դու մարշ տեի, դու ասի, «Քանա անդեղ, մերի»։ Ոչ ցավով ապրի, ես ու սկսի անիծել մարդու յուտական։ Ինչի է մարդը ինքը այդպիսի աստված ստեղծում։ Ինչի է այդպիսի աստված ստեղծում։ Չէ, ոչ, որտեղ է մարդը ինքը մտավորական, հա, ինքը նայում է այս աշխարհին, տեսնում է այս աշխարհի մեջ դիքը տարապանք կա։ Եթե ես ասում եմ, որ այս տարապանքները, եթե ես ասում եմ, որ այս աշխարհը ստեղծել է մարդը, բան աստված, չէ՞, ուրեմն հիմա պիտի բացատրեմ, թե այս աշխարհում ինչի էս քան շատ տարապանք կա։ Դու մեղավոր ես։ Ինչի՞, որտե՞ղ դու ամեղ ես։ Ես էլ քեզ ընդհանրապես զգուշացրել էի։ Որտե՞ս, հա, այս ինչ մարդու որ հանդիպում ես, ինքը օծի լեզու ունի։ Կներեք, էլի ես չեմ ուզում վիրավորեմ, էլի։ Այությամբ են խոսում։ Ես ոչ մեկին չեմ, որտե՞ղ ես գիտեք, ես միշտ իմ վերջնական վերաբերմունքը բոլոր կրոնական մարդկանց հանդեպ։ Նայա, որ ամեն մարդ կրոնականության ալտարի վրա դնում է արդարության իր վերջի հույսը։ Ու հապված լինել այդ ալտարի վրա, դա անմարդկային է, էլի։ Անաստված։ Հասկանում եք։ Հիմա տեսեք, չէ՞, այսքան հասկացանք, չէ՞, որ ասենք այդ բանը ինքը մեկը դուրս է գալի, որ Աստված դաժան է, էլի, զգուշացնելով չի։ Հա, այսքան ի սկզբանե հայտարարվում է, որ կինը ինքը անող է, հա՞։ Հետո իրան մեղադրվում է, թե անող է, վախի անող է գործարեց։ Դե անող է, ստեղծի անող է գործարեց։ Բնական, բնականոն ընթացքն է, բնականոն իրաբնության, չէ՞, չէ, լուրջ եմ ասում։ Դասեք չի կպնում, էլի։ Ու Աստված ինքը միշտ դուրս է գալի այ սենց, ինքը ոչ մի բանով, հա, ինքը ոչ մի բանով, հիմա ուշադրի լսեք ինչ եմ ասում, թող բոլորը ինձ ներեն, ինքը ոչ մի բանով չի տարբերվում այն տղամարդուց, չէ, որ ինքը մտածում է, որ այն ամեն ինչ ինչ որ իրան չի ենթարկվում, տարապանքի ենթակա է։ Չես ենթարկվում, կարամ ծեծեմ, չես ենթարկվում, կարամ սպանեմ, չես սիրում, կարամ չգիտես անեմ, չես սիրում, կարամ չես կամ չես ենթարկվում, կարամ երեխեքի չպահեմ, չէ, այնի նույն, հասկացեք, դրա համար սովորական մարդ է։ Ես հիմա այդ ոչ թե տղամարդկանց եմ մեղադրում, այլ դեմ ուզում որ հասկանանք, էլի, որ Աստվածային տեսությունները իրան գրում են սովորական տղամարդիկ, հա, եւ ոչ սովորական տղամարդիկ։ Այդ ոչ սովորականը մենք կարծես հեսա մյուս դասից արդեն կսկսենք քննարկել։ Հետաքրքիր է ձեզ այս աշխատը, հա։
Եսը հասկացանք, չէ՞։ Հիմա տեսեք, իսկ արիացիները իրանք ասում են. Աստված, այո, ինքը սեր է։ Եվ ինքը հասկանում է սիրո ամենամեծ նախապայմանը, որ սերը ինքը արժեք ունի և որ ինքը կամովի է։ Դրա համար ինքը ստեղծում է կենդանեյակներին և մի անգամից իրանց ազատություն է տալի, սիրել իրան կամ չէ։ Եվ բոլոր դեպքերում, այսքան սրանք, ովքեր ուզում են, իրանք ապրում են, այսպես ասենք, էլ է հոգևոր աշխարում։ Ես այս թեմաներում չեմ կարող էլ ինքամերս պահած պահեմ։ Անկախ ինձանից ինքը ինձ կներեք էլ չեմ կարող։ Ես չեմ կարող ճշմարտության վրա անցնել։ Ուստի չեմ կարող։ Հա, ուրեմն այս սրանք, ովքեր որ ուզում են, իրանք ապրում են հոգևոր աշխարհում։ Նրանք, ովքեր չեն ուզում, ինչ են ասում արիացիները, իրանք ասում են, ովքեր որ չեն ուզում ապրել Աստծո հետ, ինչու մի բան, իրանց դիրքը այնտեղ դուր չի գալիս, ինչու մի բան, հիմա մենք դա հենց չենք քննարկում, դրա պատասխան դեր կարելի է, որ չկա, մենք հիմա ուրիշ բան ենք քննարկում։ Ասենք, նրանք, ովքեր որ չեն ուզում, այս տեքստն ենք այսքան ժամանակ խոսում, նրանք, ովքեր որ չեն ուզում, Աստված իրանց համար ստեղծում է մի հատ ուրիշ տարածք, որը կոչվում է նյութական աշխարհ։ Եվ ինքը կենդանեյակներին ասում է, ես եթե դուք այդ աշխարհում էլ, այդպես, մի 15%-ով ինձի լսեք, ես կանեմ ամեն ինչ, որ այն աշխարհում, որտեղ դուք, որ դուք ապրեք այն աշխարհում, որտեղ ես չկամ, բայց լինեք երջանիկ։ Հա՞։ Ու այ այդ Աստվածը ինքը նախանձից ազատ Աստծո պարտադիր պայմանն է։ Ճիշտ ենք, որպես տեսություն ճիշտ ենք, որ եթե Աստված ինքը դաժան չի, եթե Աստված ինքը սեր է, ինքը չի կարող վատը ցանկանա, էդի պայմանավորված էակն է, էգոիստ է, սովորական այսքան էակն է, որ հենց որ մեկը իրան չի սիրում, ասում թոքը մեռնի։ Հասկանում եք, էդի մենք ենք տենց անում, ոնց կարա Աստված տենց անի։ Հասկացաք, համաձայն եք ինձ հետ, որ եթե Աստծուն հետ չստացածով որակա, դրա համար այն, որ Աստված ինքը ասում է, նրանցեք, ապրեք նյութական աշխարհում և երջանիկ եղեք։ Երջանկության բանալին էլ տալիս է, ասում է, ասել, պրոստը իմ կարծիքի հետ հաշվի նստեք, ինչի, որտեղ ինքը հասկանում է, որ այդ հեսա քննարկենք, հիմա մի հատ ուրիշ տեղ մտնենք, հետո դուրս գանք այդ հարցը քննարկենք, էլի։ Հիմա տեսեք, ինքը տվեց նյութական աշխարհը, այս համաձայն այս տեքստի, ասեց, այս նյութական աշխարհում երջանիկ եղեք։ Բայց նյութական աշխարհի իրականությունը դրանից չփոխվեց։ Այսինքն մենք մեկը պետք է այդ հարցին պատասխանենք։ Լավ, եթե Աստված ասեց, գնացեք, այն մեկը ասեց, գոնե գնա տարապի։ Պարզա, թե այս աշխարհին չի ասեց սարկած։ Հա՞։ Բայց եթե ինքը ասեց գնա տարապի, չհայնացավ բան ասեց գնա տարապի, ինքը լավ էակ չի։ Իրան սիրել հնարավոր չի։ Հասկանում եք, հիմա ուրեմն մենք ստիպված ասենք, չէ, ինքը բարի է, ինքը ասեց, գնացեք, չէ, ուզում առանց ինձ, գնացեք երջանիկ եղեք։ Բայց հենց նայում ենք նյութական աշխարհին, տեսնում ենք, որ նյութական աշխարհը սաղ լիքը տառապանք է։ Մենակ մահը, հիվանդությունն ու ծերությունը հերիք է, որ մենք ասենք, որ այս նյութական աշխարհը ընդհանրապես ապրելու տեղ չի։ Բայց չի այդպես արել։ Ինչի ենք մենք ծնվում, ինչի ենք անհավասար պայմաններում ծնվում, ինչու նոր քննարկեցինք, չէ՞։ Ընդհանրապես նյութական աշխարհում, եթե Աստված ինքը ասում է գնացեք երջանիկ եղեք, պատառապանքը որտեղից է ծնվում։ Հարցը չէ՞։ Այ ես արիական տեսությունը դրա համար եմ սիրում։ Չկա այդպես հարց, որը ինքը քեզանից առաջ չի բարձրացնում։ Այսինքն հենց այդ հարցը ուզում ես տաս,
մեկել ինքը սկսվում պատասխանել։ Հա՞, դու պատասխանը ո՞րն է։ Տեսեք, նյութական աշխարհ են գալիս այն կենդանի ակները, որոնք իրանք չեն ուզեցել ապրեն այն սկզբնական բանի կառուցվածքի մեջ, որը կոչվում է հոգևոր աշխարհ։ Ինչի՞ համար, որտեղ այդ հոգևոր աշխարհ կոչվածում, չէ՞, նույնպես կան տարբեր կենդանի էակներ, որոնք իրանք հոգևոր աշխարհում այն հինգ հարաբերությունները, որ մենք հասում ենք, այլացինը իրանք ասում են, այդ հինգ հարաբերությունները սկզբնականորեն նախատեսված են Աստծո երանության համար։ Ուստեղ դուրս է գալիս արյական այդ կրոնական տեսության մեջ, չէ՞, ամենակարևոր գաղափարը, որ հոգևոր աշխարհում Աստված ունի իր անձնական կյանքը։ Հա, անձնական կյանքը, որտեղ ինքը համտեսում է այդ հինգ հարաբերությունները։ Հիմա տեսեք, ուրեմն շատ հետաքրքիր թեմա է այս թեման, ինքը իրականում տարբերում է արիացիների գիտությունը Աստծո մասին գոյություն ունեցող բոլոր տեսությունների, որտեղ ասենք, եթե մենք մի թեթև դաժե sense թեթևակի հայացք գցենք կրոնական տեսությունների վրա, մենք տեսնում ենք, որ կրոնական տեսությունները իրանք հայտարարում են, որ Աստված կա, չէ՞, եւ ամեն ինչ, ինչ որ վերաբերվում է Աստծոն եւ հոգեոր աշխարհի իրականությանը, համարվում է, որ ոչ մեկ իրավունք չունի այդ թեմաները քննարկել, որովհետև ոչ մեկ պատխոն չունի այդ աշխարհին եւ ոչ մեկ չգիտի, թե այդ աշխարհը ինքը ո՞նց է։ Ենթադրենք դա այդպես է։ Ենթադրենք դա այդպես է, ես բան չեմ ասում, մի հատ որտեղ միշտ ճիշտ է այն, որ ասենք, եթե մարդը ինչ-որ մի բան հաստատում է, դու իր հաստատածի հետևից ամենակարևորը մինչև վերջ գնաս, ոչ թե ընդունես ու վсё, չէ՞, արի որ ինքը ինչ-որ մի հատ հայտարարություն արեց, դու մինչև վերջ գնաս, այդ մինչև վերջ գնալու իդեան ինքը կանոնում է նրանում, որ ցանկացած կրոնական վերջնական նպատակը ինքը հայտարարված է Աստծո հանդեպ սերը, չէ՞, դες կրոնականություն գիտեք, որ հա, մենակ բաներն են, բուդդիստներն են, որոնք իրանք Աստծո անձնավորությունը չեն ընդունում եւ իրանց մոտ վերջնական իրականացումը դա նիրվանան է, այսինքն երբ որ ես հայտնվում եմ դատարկության մեջ, ճիշտ որ ասում եմ, դատարկության իդեայի դատարկությունը մենք հետագայում, եթե դուք կուսենաք, կքննարկենք, ես հիմա չեմ ուզում էլ, եթե մենք հիմա անձնական պերսոնալ կոնցեպտաներ մենք ուզում քննարկենք, էլի։ Հիմա տեսեք, ուրեմն, այսքան ինչ է ասվում։ Այո, պերսոնալիստներն էլ են իրանք ասում, որոնք ընդունում են Աստծո անձնավորությունը, այդ բոլոր տեսություններն էլ են իրանք ասում, որ հայրացիները իրանք ասում են, առաջ մենակ Աստված էր, ինքը ուզեց վայելի իր գոյությունը եւ ստեղծեց հոգեոր բազմազանությունը։ Այսինքն, ի սկզբանե կենդանի էակները գոյություն ունեն, որպեսզի Աստված, ոչ թե մենք, մենք մեր կենտրոն ենք մեզի դնում, ինչ տեսություն սարքում ենք, մենք ենք կենտրոնում, հասկանում ենք, չէ, աստվածակենտրոն իդեալոգիայի կենտրոնում պետք կա միշտ լինի առաջի հերթին Աստծո երջանկությունը։ Ու մենք պետք է հասկանանք, թե այդ երջանկությունը ինքը ինչ կամպանենտներից է բաղկացած։ Չի կարա, չէ, Աստծո գոյությունը այնքան տաղտկալի լինի, որ ինքը մենակ մեր պրոբլեմներով զբաղվի։ Մեջ ժամանակ մենք իրենց ավելի հարուստ ենք, որտեղ մենք գոնե ինչ-որ մեկին սիրում ենք, ինչ-որ հալմաղալների մեջ ենք, կյանքը լիքը ինչ-որ սենց իրադարձություններ կա, հասկանում եք, իսկ ինքը սենց վերա նստած արաբաթը վերակենում է օբրոզ նկավարա, տենց է ստացվում, էլ ինքը դա վերակենում, նստած, հա, ինչ է ուզում, էս երեխա է, լավ, էս մարդը ուզում, էս կնիկ է ուզում, էս երեխա է ուզում, էս աշտոն է ուզում, էս ինչ-որ կրակի մեջ անգի ուզում է պրծմի, հա, ու ինքը առավոտից ինքը մենակ դրանով է զբաղվում,
Պատկերացրեք դա գողում բոգը պրեստավլենիա էլի, չէ՞ համաձայն չեք։ Որը դինենց աստոն չսազական պատկերացումա էլի իրանք ծրած։ Չէ՞ թե չէ։ Հասկանում եք, ուսենց էլի, որ առանց այդ ես նորից եմ ասում էլի, որտեղ իմ ես ամենասկզբից ասեցի, որ ցանկացած հոգևորական ինքը անպայման ունի այն հոգևոր անձնավորությունը, որին ինքը հետևում է։ Ճիշտ է, այդ անձնավորությունը ինքը հիմա կենթանի չի, անցյալ դարաշրջանի սկզբերում է գործել, բայց ըստ իր գրքերի, ըստ այն իրականացման ռեժիմներ, ես իրան ընդունել եմ որպես ինձ համար հոգևորուսուցիչ, ու ասենք ասել են, չէ՞, բացին օգտակարը, չէ՞, ու ինչ եմ արել ասեցի, միտքս գնաց այնտեղ, ինչի մասն է ասում, տապազով վրա ասում, հատոց որ բերկան մարը, տաղտկալի կյանքով ապրում, հա, հասկան, այդ սկզնական գաղափարը, որ ինքը հնչում է, չէ՞, որ աստված ինքը մենակ էր եւ ինքը ստեղծեց բազմազանությունը, որ ինքը վայելի, ոչ թե որ մենք վայելենք, այլ որ ինքը վայելի, չէ՞, ու տեսեք ինքը մի անգամից հարց առաջանում, ինքը ո՞նց է վայելում, ինքը ում հետ է վայելում, չէ՞, ու նայեք, երբ որ այդ կրոնական տեսությունը ինքը սովորական մարդ է գրում, հատկապես եթե ինքը կարդացել է վեդաները, ու ասում ուզում է դրա հիմքի վրա մի հատ ուրիշ թեորիա ստեղծի, չէ՞, ինքը այդ գաղափարը չի կարողանում մարս, ինքը հասկանում է, որ եթե ինքը այդ գաղափարը առաջ քաշեց, ինչ-որ անհավասարություն է դուրս գալի, այսինքն հոգևոր աշխարհում էլ էլի անհավասարություն, չէ, որտեղ եթե ինքը անձնական կյանք ունի, այդ նշանակում է մեկը իր անգերն է, իսկ մեկը ոչ, չէ, հիմա ավելի ձերսկի բան ասեմ, մեկը իր կինն է, իսկ այն մնացածը ոչ, չէ, հասկանում եք, այսինքն այդ է, որ իսկ արիացիների ու մարդիկ որովհետև էլի չեն կարողանում ասես էլի անարդար բան ստացվում, չէ, իսկ արիացիները իրանք ռիսկով ասում են, ասում են, հա, այդ բազմազանությունը ինքը ստեղծված է իր ավելքի համար, ու ինքը ոնց ուզելա տենց էլ ստեղծել է, ու հիմնական, որ ոնց ուզելա այդ կապրիզով չի էլի, հիմնական գաղափարը ո՞րն է, որ եթե ինքը աստվածն է, այդպես բան չկա, որ ինքը չունենա, որտեւ ամեն ինչը իրանն է, այ ոնց կարալի, որ դու երեխա ունենաս, իսկ ինքը չէ, կամ ոնց կարալի, որ դու կարողանաս 10 հատ երեխա ունենաս, իսկ ինքը մենակ մի հատ, դի սահմանափակում առաջի, հա, կամ այ ոնց կարալի, որ դու կին ունենաս, իսկ ինքը չէ, տասնա ես այդ ցարուստը, հարաբերությունների մեջ ես այդ ցարուստը, չէ, դասեք ասկան, եթե որ այդ են, այդ են ոչնչացնում աստծո մասին, այդ աստտատվայա կոչվում էլի, այդ աստծո աստվածային գաղափարի այդ մասին ճշմարտությունը ինքը դժում է, որ աստվածն ամենակարևորը, եթե ինքը կա ինքն է ամենակարևորը, մենք չենք, մենք միշտ այդ տեսանկյունից ենք նայում, թե աստված մեզի ինքը ինչ ձևի աստված է, մեզի ոնց ծառայող է, այդ ինքը մեզի լավ է ծառայում, ինքը լավ աստված է, եթե ինչ-որ մի տեղ հանգարցակի մեր շահը տուժում է մեր նյութական գիտակցության տեսանկյունից, այդ լավ աստված չի, սատանայից է, այդ իսկ ամեն այդ սա խառնաշփոթները իրականում իրանք այդ մարդու էգոիզմից ծնված խառնաշփոթներ են, էլի, ու հիմա տեսեք այդ բոլոր, հասկացաք, չէ՞, դա ինչքան բարդ դաշտ է, ես միշտ ասում եմ, որ այն ամեն ինչ, որ մենք ձեր հետ քննարկում ենք, ինքը ինձ համար երկրորդական ճշմարտություններ է, ճիշտ է, ես իր մասին շատ երկար կարող եմ խոսամ, բայց ինքը ինձ համար երկրորդական ճշմարտություններ է, ինձ համար առաջնային ճշմարտությունները դրանք աստվածային, քրոնականությունն այն իսկական հետաքրությունը, չէ՞, ու ասել տեսեք, այն որպեսզի այդ ղալմաղալների մեջ չմտնեն, ու ստիպված չլինեն բացատրել բաներ, որոնք իրանք չգիտեն ու չեն կարող բացատրել, չէ՞, մի անգամից ասվում է, ուրեմն այդ տարածքը ինքը ոչ մեկ իրանք չունի քննարկի, այսպեսի տաբու է, այսպեսի ոչ մեկ ոչ մի բան ստեղ չի կարա իմանա, ինչ եղավ, այն որ անցյալ անգամ նայում ենք, ինչի կամպանի ենք այս գաղափարը, դե գիտությունը, չէ՞, որ եթե ես չեմ հասկանում,
ուրեմն ոչ մեկ չի կարա հասկանա։ Եթե ես չգիտեմ, ուրեմն ոչ մեկ չի կարող իմանա։ Ուրեմն նաթնել որ այն ազնվությունը, որ ինքը գալիս է, որ գիտի, իրան վառում են, խաշում են, խաչում են, ջիլը կաշի են հանում, բարաբան են սարքում։ Ինչ ասես անում են։ Ինչի՞, որ այս խոսակցությունը հանկարծ չբացվի։ Հասկանում եք, չէ՞։ Այսքանը հասկացվեց, հա։ Հիմա տեսեք, հիմա մենք եկանք հասանք այնտեղ, որ Աստված ինքը ասում է, «Եղե, եթե չեք ուզում ինձ հետ ապրեք, քավլիցի մի ապրեք, եսի ձեզ համար առանձին տարածք, հա, գնացեք այնտեղ ապրեք»։ Մենք ինչի՞ ձեռք տվեցինք իր անձնական կյանքը, որ հասկանանք, թե այդ որ կենդանի էակներն են, որ չեն ուզում իր հետ ապրեն։ Հիմնականում ուրեմն ասվում է, որ նախանձն է նյութական աշխարհ գալու պատճառը։ Այլացնել իրանք այդպես անում։ Ուրեմն դուք ուշադիր նայեք, կտեսնեք, որ նյութական աշխարհում ապրող բոլոր կենդանի երեխները ուշուտ հետ առաջ ամեն մեկը իր կետը ունի, որտեղից իր մոտ այդ նախանձը սուր արտահայտվում է։ Չէ, ես միշտ այս հանակի բանով ասում եմ, ֆիզիկոսը որպես օրենք դաշնակահարին չի նախանձում։ Ինքը թքածում է, թե դաշնակահարը լավ անգավարվում, բարբարվում, հակառակ ավեսում դնում ալսում, ասում ի՞նչ ավես է, ինքը վայլում է տաղանդը, չէ, բայց մի հատ ուրիշ ֆիզիկոսի տակ չրտիկը միացավ, դա ոտանում է օձի կծած, այսինքն այնտեղ ինքը վայլում է ուրիշի տաղանդը, իսկ ուրիշտեղ դառնում է ուցի կծած, հենց այդ երբ որ իրա դաշտն է, չէ՞, մի հատ օրինակ որպես որ ու ամեն մեկը ունի իր կնոպկա, էլի, որտեղից իր մեջ նախանձը միանում է, չէ՞, Աստված ոչանի, ասենք հատկապես մեր ժամանակներում էդի արկայա, հա, երբ որ ասենք օրինակի համար ասենք կնոջ բանականությունը տղամարդու բանականությունից ուժեղ լինի, համաշխարհային պատերազմ, չէ՞, դալ է, էլի, այսինքն ամեն մեկը իր կետը ունի, որտեղից որ այդ նախանձը, բայց ինքը որտեղից է առաջանում։ Եթե հոգևոր աշխարհը ինքը հավասարության աշխարհ է, այսինքն այնտեղ, չգիտեմ, բոլորս Աստծու ընկերն ենք, կամ բոլորս Աստծու երեխեք ենք, կամ բոլորս, չգիտեմ, չգիտեմ ինչ, բաբշ, ինքը հարաբերություն, չէ՞, եթե բոլորս նույնն ենք, ոչ մի կենդանի էակ պատճառ չի ունենա գա նյութական աշխարհ։ Հա, ի՞նչ է ստիպում, որ գալիս են, հենց այդ բազմազանությունը, որ ինչ որ մեկը ինքը, տեսեք ասում է, գլխավոր գաղափարը էդ էն է, որ Աստված բազմազանությունը ստեղծել է, որ ինքը վայելի, այդ ինքը վայելի դա նշանակում է, որ իր վայելքը չի կարող լինի միապաղաղ, ես հերեմ, դուք երեխեք, հա, այսինքն ինքը ունի հոգևոր աշխարհում այդ բազմազանության մեջ, ինքը ունի մենակ, ես Աստված եմ, դուք ծառա հարաբերությունները, տեսեք, իսկ իրականում ծառա գաղափարը ինքը Աստծուն դարձնում է միայնակ, որտեղ ծառային ոչ կարելի է գրկել, չէ, ոչ կարելի է անկերություն անել, ոչ կարելի է սիրտ բացել, ոչ կարելի է սիրել, չէ, ծառայի հետ դու պետք է միշտ այդ բանի մեջ ունես, չէ, որտեղ ինքը քեզ ինչի է ծառա ընդունում, որտեղ ինքը ասում է դու հզոր ես, դու միշտ այդ հզորի դերում ես, հասկանում ենք, ու այդ ժամանակ, չէ, Աստծո գոյություն, այդտեղ ինքը խփում է Աստծո գոյությանը, դա ուբոգի, ոնց է, էլի, չէ, ուբոգի, ուբոգի, ճղճի բերի, այդ իր գոյությունը դարձնում է անհետաքրքիր ճղճի, չէ, ուրեմն եթե գլխավոր է իր վայելքն, ինքը նշանակում է, որ ինքը պետք է այն բոլոր տեսակի վայելքները, երացնել իրանք ասում են հոգևոր համը, մեր սիրուն խոսքը ռասա, այդ որ հարաբերության մեջ, չէ, ամեն մի հարաբերություն ինքը իր համը ունի, չէ, ընկերական հարաբերությունը իր համը ունի, ծնողական հարաբերությունը իր համը ունի, չէ, ասենք այ բոլոր, ինչքան որ հարաբերություններ կարելի է օրինել բաբշե, այդ բոլոր գլխավոր գաղափարը դա է, որ այդ բոլոր հարաբերությունները առաջերտին դե Աստված ունեն, համաձայն եք, որ դա ճիշտ գաղափար է, եթե մենք հասկանում ենք Աստված ունի,
ինքը մեր ծառան չի, ինքը մեր ճորտը չի։ Հասկանեք, ինքը գոյություն չունի մենակ մեր կարիքները բավարարելու համար։ Էդ իր համար էն հազար երրորդական ֆունկցիան է։ Ինքը ունի իր անձնական կյանքը։ Այդ դա էնա, ինչ որ բոլոր քրոնականությունների համար տաբու է, իսկ 500 տարի առաջ Հնդկաստանում Աստված ինքը տվել է մի հատ մարմնավորում, որը հայտարարել է, որ ես եկել եմ, որպեսզի հոգևոր, նյութական, բոլոր գիտելիքների, բոլոր գաղտնիքների զամոգները ջարդ ու փշուրանեմ, ու այդ բոլոր գիտելիքները դարձնեմ մարդկության հասանելի, հոգևոր գաղտնիքները նույնպես։ Եվ այդ ժամանակվանից է, որ ամբողջ աշխարհը չտեսնեմ, հա, այդ ժամանակ որ ամբողջ աշխարհով, հա, նվիրալները իրանք փորձում են տարածեն Աստծո մասին վերջնական գիտելիքը, ինչ որ ինքը բոլոր կրոններում հայտարարված է չքննարկվող թեմա։ Չէ՞։ Հիմա մենք վերադարձանք նաշն բառան։ Այդ բառանը հետ էնա, որ յութական աշխարհում տարապանք կա։ Եվ մենք պետք է հասկանանք, թե այդ տարապանքը որտեղից է ծնվում։ Մենք հիմա քննարկում ենք, որ որպեսզի մենք հասկանանք, թե ստեղ տարապանքը որտեղից ասանվում, մենք պետք է հասկանանք, թե ինչն է մեզ դրդել չուզենալ Աստծո հետ ապրել, հա՞։ Ուրեմն, եթե մենք նայում ենք, թե կենթանի էակները նյութական աշխարհում ինչ են փորձում իրականացնել, օգնեցիք, հա՞։ Եթե մենք նայում ենք, թե նյութական աշխարհում կենթանի էակները ինչ են փորձում իրականացնել, մենք միանգամից հասկանում ենք, թե ինչն է իրանց բերել։ Ինչ են փորձում, ինչ եք մենք բոլորս փորձում իրականացնենք։ Ուրեմն ամենակարևոր գաղափարը, որ մենք այ այնտեղ որտեղ մենք կանք, մենք ուզում ենք լինենք գլխավոր վայլովը։ Ինչ աշխարհում գլխավոր վայլովը, որ ես ցանկություն ունեմ, բոլորը կատարում են։ Հենց որ ես այդ իրականությունը չեմ կարողանում իրականացնել, ես դառնում եմ տարապող, դառնում եմ ժերտվա, դառնում եմ տխուր հոգի։ Որ մեկի աչքին մեջ նամես, ինքը հանգած է, ինչի՞ հանգած։ Որտեղ իր շրջապատում մարդ չկա, որ իր ցանկությունները բավական բանի դեր տա։ Չէ, բայց իր ռեալիզմ ու այն որ ովքեր որ երջանիկ են, փայլում են աչքերները դեպ կրակա տալի, ակտիվ վիճակում են, բայց իրանք որ ուշադիր նայեք, իրանք ովքեր են, իրանք նրանք են, ովքեր կարողացել են ռեալիզացնել իրանց ցանկությունը, չէ՞։ Այսինքն, նյութական աշխարհում բոլոր էակները ձգտում են այն դրան, որ ամենակարևորը դա իմ ցանկությունն է, ու եթե իրականացավ իմ ցանկությունը, ես երջանիկ եմ։ Հիմա տեսեք մրցակցության դաշտ ստեղծողները լոլո են կարդում, ուրեմն ինքը հաղթողն է, ինքը գոհ ու երջանիկ է, որ ինքն է հաղթողը։ Այն միշտ էլ ասում է, հիմա եթե դու լավ ես, թե ուրախանաս, որ ես երջանիկ եմ։ Քո երջանկությունը դե, թե ուրախանաս, ինչ ես հոգտով նախանձում բայց։ Հա, ես եմ հոգտով։ Չէ, ինքը տես չէ, որ ասում է, գիտես, ավի սենց անեք էլի, կոպիտ ասեմ, որ նաև այդ օրինակները հիմա շատ ցայտ ունեն էլի, ինքը տես չի ասում, որ գիտես, արի այսօր դու երգի, վաղնել ես կերգեմ, կամ այսօր ես երգեմ, վաղը դու կերգես, այսօր դու ուրախացի, որ ես եմ սալիստը, վաղնել ես ուրախանամ, որ դու ես։ Ոչ թե չի ասում, ինքը հասնում է իր ցանկության, ու այդ ցանկությունը բրթում է մինչև վերջ, որ մենակ ես եմ։ Չէ՞, թե ինչ ուրիշ բան ատեղ ունեմ, է դա, չէ՞, տեղ ունենում, ահա։ Հիմա տեսեք, ուրեմն, արել այդ դա է ատերում, որ կատարվի իմ, այսինքն, որ իմ ցանկության կարևորությունը, միանգամից ինչի մասն է խոսում, որ հոգևոր աշխարհում էդի այն էակներն են, որոնց դերն ու դիրքը նյութական հոգևոր աշխարհում այդքան էլ ցած շատ պայմանական ասած այդքան էլ երևելի չի, էլի։ Ու այո, կենթանիա դա ինքը ազատություն ունի այդ դիրքը ընդունելու կամ չընդունելու։ Այսինքն գաղափարը որն է, որ Աստված ինքը կատարյալ էակ է։ Ու երբ որ ինքը ասում է, այսա լինելու է իմ կինը, սա լինելու է իմ ընկերը, սա լինելու է իմ ծառան, սա լինելու է իմ մաման, պապան, բայց հոգևոր աշխարհում այդ մաման, պապան ինքը տարբերվում է ստեղից, այսինքն երբ որ Աստված ինքը ուզում է ծնող ունենա, դա չի նշանակում, որ իրան ծնում են, ինքը հավերժ է, հա՞,
դա նշանակում է, որ ինքը ինչ որ մի նվի, ինչ որ մի հոգու թույլ է տալի, որ իր մասին հոգ տանեմ։ Չէ, այսինքն ինքը հաճույք է ստանում, եւ որ ինքը ամենահզորն է եւ բոլորի մասին հոգ է տանում, ինքը դեռ իրան ծնող ազգում, չէ՞։ Բայց հիմա տեսեք, ստացվում է, որ այդ ժամանակ դուք կարողանում եք վայելեք այդ ծնողի հոգատարությունը, իսկ ինքը դրանից զուրկ է, ինքը մենակ հոգատանում, չէ, այսինքն հասկանում եք, այդ հոգևոր հոգեբանության նրբությունները միշտ խանգարում են հասկանալու համար, չէ, նրանք, ովքեր Աստծուն ընկալում են միայն որպես հզորության իստոչնիկ, աղբյուր, հասկանում եք, աղբյուր, որ ինքը մենակ հզորությունը, հա, մենք հետո էլ կնայենք էլի մյուս անգամ, չէ, հիմա տեսեք, այսինքն այո, կենդանի ակներ կան, որոնց դիրքը տարբեր է հոգևոր աշխարհում, ու ինչ որ ակներ կան, որոնք իրանք էլ դիրքի հետ չեն համաձայնվում, չէ, բայց տեսեք, կայացները իրանք ինչ են ասում, ասում են, բայց իրականում այդ իրականությունը, որը տիրում է հոգևոր աշխարհում, ինքը կատարյալ է, որտեղ իրան Աստված է ստեղծել, ու եթե ինչ որ մեկին Աստված ասում է, դու կլինես իմ ծառան, իսկ դու կլինես իմ ընկերը, որպեսզի ես համ ընկեր ունենամ, համ ծառա, ասում որ բոլոր, հասկացաք, չէ՞, գլխավորի ձիա, որ բոլոր հարաբերությունները առաջերտին պիտի ես վայելեմ, ես Աստվածն եմ, այդ ամեն ինչ ինձ համար նախատեսված, չէ՞, բայց եթե որ ինքն այդպես ասում, կենդանիակներ կան, որը մաքսիմում ճակուն ինքը լավ ասում էլ, ասում դա կատարվում է, որ այդ կենդանիակները իրանք այդքան կալիբրով փոքր են, էլի բանականությունը չի հերիքում, որ ճիշտ կնահատեն, իրանք չեն հասկանում, որ եթե Աստված, օրինակի համար ասենք, ամենա ծայրային բան ասեմ, ինչ որ մեկին ծաղիկի դեն է տվել, հա, այդ ծաղիկը իր ծաղիկի տեղում ստանալու է, այսինքն լրիվ երջանիկ կլնելու, բավարարված լինելու հնարավորությունները, ընդական աշխարհում էլ այդ դիտենց, ինչ որ մեկը պրեզիդենտի կինն է, բայց այդ չի նշանակում, որ ես չեմ կարող Սաշայի կինը լինելով երջանիկ լինեմ, չէ, բայց մարդիկ կան, որոնք իրանք այդ բանից խփնվում են, որ եթե ես պրեզիդենտի կինը չեմ, կամ չգիտեմ ուներ բանի, ինչ ուներ հայտնի երգիչի կինը չեմ, կամ դերասանի կինը չեմ, ուրեմն աշխարհում ոչ մեկ չկա, որ կարա ինձ երջանկացնի, այդ նույն իդեան, հասկանում եք, ինքը այդ նույն, որտեղ հոգին է, չէ, գործում ստեղ վերջը, այդ նույն հոգեբանությունն է, հիմա տեսեք, այսինքն ինչ որ մի անհամաձայնություն է կենդանեակին բերում նյութական աշխարհ, ես առաջինն եմ, իրա դերը կարևորացնելու ցանկությունն է բերում, եւ այդ, որ ես ուզում եմ, որ իմ ցանկությունը կատարվի, չէ, այդտեղից միանգամից հետևում է հաջորդ պահվածքը, որպեսզի ինձ շրջապատող կենդանեակները իմ ցանկությունը կատարեն, ես պիտի իշխանություն ունենամ իրաց վրա, կարթե չէ, ու տեսեք, այդ երկու տրամադրությունը գրկած, այսինքն այդ երկու պատրաստականությունը, որ ամենակարևորը իմ ցանկությունն է, եւ իմ ցանկությունը կատարելու համար ես ձգտելու եմ իշխանության, ինչի, որտեղ ընդեղ հետ եմ տեսել, Աստված ինքը ասեց, դու իմ կինն ես, դու իմ ընկերն ես, դու իմ ծառան ես, դու էլ պրոստա ապրում ես հոգևոր աշխարհում, և ընտրի քո սեփական անձնական կյանքը, հա, այդի, որ ինքը տեսել է, որ ինքը ասես, չէ, ինքը ասեց եղավ, դրա համար միշտ ասվում է, նյութական աշխարհում կենդանիակները երկու մասի են բաղկանում, նրանք, որոնք նախանձել են Աստծուն, և նրանք, որոնք նախանձել են Աստծու մտերիմ շրջապատին, հա, դրանք, ովքեր նախանձել են մտերիմ շրջապատին, այստեղ շեշտված ցկտում են ուշադրության, նրանք, ովքեր սկզբնականում նախանձել են Աստծուն, նրանք միշտ ցկտում են իշխանության, այսինքն նմանակում են, հա, բան էլի, հասկացաք, չէ, пытаются изображать из себя Бога, հասկացաք, դրա համար Աստվածը մեր մարդիկ, իրանք միշտ այդ գիտակցությունն են, հենց ես էլ կամ Աստված, իրանք շատ են, չէ՞, բառեր ասում,
ոչ մի աստված էլ չկա, իմ ճակատագրի տերը ես եմ, իմ երջանկությունը ստեղծողը ես եմ, չէ՞, տեսեք, այդ աստվածամերժությունն է, չէ՞, ինչ որ մեկը կար, որ ընդեղ որոշում էր, թե ես ով կդիլնեմ, ես դրան համաձայն չեմ, ես եմ այդ ամեն ինչ, այդ կոչվում է նյութական գիտակցություն, այսքան ինչի համար խոսացինք, որ մի հատ հարցի պատասխանեք, թե բայց նյութական աշխարհում առանցքը որտեղից է, հիմա տեսեք, ուրեմն ես եկան նյութական աշխարհ իրականացնելու իմ ցանկությունը, եւ այդ ցանկությունը իրականացնելու ժամանակ պատրաստ ամեն ինչի ընդհուպ մինչև մտքի օնակի ազմար ասենք կա թակավորի տեղը մի հատ չէ մեկ է ինքը հոգևոր աշխարից նույն սխեմանա գալի թակավորի տեղը մի հատ է ամեն երկիր մի հատ թակավոր ունի պասակ ունի չէ բայց ինքն էլ է ուզում թակավորը ես եմ ես ինչի եմ պատրաստ ամենակարևոր միտքը որին ես գալիս եմ ախեսի չներ էլի մնաս որ ես չէ իմինը սպանության այսի չլներ որ ես դառնայի թակը որը մենակ ես լինեի թակավորը հիմա տեսեք այ հոգու այդ ցանկությունը ի՞նչ աշխարհ ստիպեց որ աստված սարքի հոգու ցանկությունը ստիպեց որ աշխարհ աստված ինքը կենդանի ապերի ցանկությունը իրականացնելու հնարավորություն տալու համար ստեղծի մի աշխարհ որտեղ կենդանիակի մարմինը խոցելի է չէ՞ տեսեք որտեղ եթե ես նախանձ եմ ու ես շարունակեմ ապրեմ հոգևոր աշխարհում ես չեմ մենակ որտեղ մենակ կպչաստեմ ես չեմ կարա իմ ցանկությունը իրականացնել բայց սկզնական գաղափարը ինքը է դա որ աստված ինքը կենթանի ակը ինքը մի հատ ազատություն ունի այդ իր ցանկությունն է հիմա ես հոգևոր աշխարհում նայում եմ օրինակի համար ասենք աստված կին ունի օրինակ ու ես բայց զզվում եմ կանոջը ոչ թե զզվում եմ բանն առաջանում է որ ես կուզեի նա բերալնեի օրինակ ես միշտ ասում եմ ինչի եմ ես ծաղիկ ինքը աստծո կինն է չէ բայց աստված ինքը հանգիստ ասում է ինքը դա իմ կինն է օրինակ եմար ես իրան եմ սիրում ես իրա հասկան գիտեք ասենց այլի երբ որ կենթանի է նա տեսություն ստեղծում ինքը միշտ ստեղծում ասենց կենթանիակը իրավունք ունի ընտրելու իսկ աստված չէ այ ես իրավունք ունեմ ընտրեմ թե ես ուզում եմ հոգևոր աշխարհում ծաղի կլնեմ թե աստծո կինը կամ աստծո ընկերը կամ աստծո երեխան հա բայց ինքը իրավունք ունի ընտրի ինքը պետք է բաբշե ոչ մեկին չընտրի այդ է նա այդ նախանձի հիմքն է էլի հասկանում եք ինչի վաստա խոսքը չեմ ասում ես կարողանում եմ բացատրեմ ես այսի ոնց է ստեղծվում չէ ու այո աստված ինքը հասկանում է որ երանությունը ինքը կարող է տեղի ունենալ միայն ազատության մեջ հիմա այդ ազատության մեջ ես երազում եմ որ ինքը չլինի այստեղ հոգևոր աշխարհում ես դա չեմ կարող իրականացնել ինչի՞ որտեղ հոգևոր աշխարհում բոլորի մարմինները հավերժ են հոգևոր աշխարհում մարմին կա հա իհարկե հոգևոր մարմին կա բայց մեր ֆիզիկական մարմինն է հասկանում եք ինչի մասն եմ խոսքը։ Ես այդ դա չեմ կարողանում, այսինքն ես այն իրականության մեջ, որը Աստված է ստեղծել, եւ որը կոչվում է հոգևոր աշխարհ, ես ոչ մի բան չեմ կարող փոխել։ Դրա համար է, որ Աստված ինքը տալիս սարքում է մի հատ աշխարհ, որտեղ իրականում ես նյութական մարմինները, մենք իրա մեզ իմ հետ ոչ մի կապ չունի, չէ՞։ Մենք հոգի ենք։ Մենք ոչ մարմին չենք, չէ՞։ Մենք հոգի ենք։ Բայց ինչի համար ենք ստացել այս ժամանակավոր մարմինը, այն դրա համար, որ եթե ես ուզում եմ քեզ վնաստամ, եթե ես ուզում եմ քո տերը գրավեմ, անենց որ դու չլնես, ես այդ հնարավորությունը ունեմ քեզ սպանել։ Չէ, իսկ ասեք, եթե խո մի էպիզոդով չի, չէ, տեսեք օրինակի համար ասենք, հիմա դու եկար ասել, գիտես ինչ, ես չեմ ուզում դու լեկցիա կարդաս, ուզում եմ ես կարդամ։ Ես ասում չէ, գիտես ես պի լեկցիա կարդամ, դա ասում սա ինչ արեմ, լավ, բաս, չայ տալուս մի հատ թունավ եմ։ Ես այդ չայ անում եմ, խմում գնում դու մանում։ Բայց դա ամարտարություն է, չէ՞ իմ հանդեպ։ Ինքը սկսում
ուզում ա լեկցիա կարդալ, բայց ինքը մեղք գործես, չէ՞, մենակ դժոխ գնալով չի, հասկանում եք, դրա համար ասում ենք, Ալեքսը իրանք ասում են, ահա, ուրեմն այդ կենթանիակը ինքը նորից ծնվում ենք, այս անգամ ինքն ա ծնվում դասախոսություն կարդացով, դա, ու ինքը ունենում ա մի հատ լսող, որ այդ նույն բանը իրան ասում ա երազում, ու ինքը հանցնում ա այդ նույն սցենարը ինչ-որ ուրիշի գլխին ասարկել, ու տեսեք, այդենց մի սպանությունը մի սպանության վրա, մի ատելությունը մյուս ատելության վրա, մի մրցակցությունը մյուս մրցակցության վրա, մենք մտնում ենք իրար հետ տենց ռեակցիաների մեջ, որ սենց ամբողջովին ուզում ենք իրար ուտենք, ոչնչացնենք եսի մեջ, այսինքն դյութական աշխարհի դաժանությունը ամենագլխավոր գաղափարը, որը մենք այսօր վերջացնում ենք, դյութական աշխարհի դաժանությունը ստեղծել է ոչ թե Աստված, այլ այն կենդանի էակների ցանկությունները, որոնք այս աշխարհ եկել են։ Աստված ինքը ասել է, գնացեք երջանիկ եղեք առանց ինձ, հա, ու վերջում էլ մի հատ հարց ա տվել, տեսեք կստացվի թե չէ, որտեղ որ նա կասենք ստեղ, ես գարանտիան եմ, որ բոլորը երջանիկ ենք լինելու, եթե դուք չեք ուզում ինձի, ես պահկվեցի, գնացի, չկամ, ես այդ աշխարհը, որտեղ ես չկամ, հանգիստ ապրեք, չէ, ու մեր ցանկություններով ա այդ սկզնական պատրաստականությունից ա ծնվում նյութական աշխարհի դաժանությունը, այսինքն մարմնի խոցելիությունը, կարողացա բացատրամիջ եմ ասում, հիանալի, հա, այսինքն իրականում այս հարցի պատասխանը պետք չի գցել Աստծուն, ու ոչ էլ պետք ա լղոզել, որ չէ, չանհատը ոնց եղա, որ Աստված ենց, դա ուղանից էլ, այն ձեր որ մի կլավ չի, պատում ես, իր միշտ ասում եմ, չէ, այսքան մեզ է ասել աներեք, միլոնավոր մեր հանդեպ գործած բռնությունները, բայց ընդեղ մենք խեղճ կենդանիներ ենք ես կան, մի հատ սխալ արե, գնացեք, միլիարդավոր սերունդներով, տառապեք, գնացեք դժող, հետո մի հազարավոր տարիներ հետո ես իմ տղային ուղարկեմ, ինքը ձեր մեղքերը վառի, ո՞ն է դրա իմաստը, ամբողջ հայկանքի հետ միասին էլի, ես չի, ես ուրիշ չեմ արվում, այդ հիմա պեսությունն ենք քննարկում, ոչ թե մարդկանց անմեղությունը, որ իրանք այդ ամենով զբաղվում են, չէ, այսքանը հասկացվեց, հա, ուրեմն մենք, այսինքն այ աստվածային տեսությունը ինքը պետք ա, եթե ինքը իրոք աստվածային ա, այսքանը քննարկելուց հետո մենք ա մի հատ վերջինին, հա, եթե աստվածային տեսությունը ինքը տրված ա աստվածային էակների կամ հենց Աստծո կողմից, ինքը իրան մեջ պետք ա պարունակի գիտելիք, որը սովորական մարդը չէր կարող տար, այսինքն ինքը իրա մեջ պետք ա ունենա մի քանի հարցի պատասխան, առաջինը, ինչպիսին նա Աստված, երկու հատնը չէ, թե մի հատ, Աստծո բնությունը, կեսից գրենք խորիմանը, Աստծո բնության մասին գիտելիքը, կենդանի էակի բնության մասին գիտելիքը, հոգևոր աշխարհի մասին գիտելիքը, ու սա հորինելով չի էլ, պետք ա հասկանանք, որ ամենագլխավոր գաղափարը նա, որ հենց որ էսի սովորական մարդը հորինում, ինքը անպայման իրար հակասող իդեալները առաջ քաշում, որ խելացի մարդը ինքը միանգամից նկատում ա, որ էս գաղափարը բաբշի չի կտնում էս գաղափարին, ինքը իրար մերժող գաղափարներ են էլի, եւ որ սա իրական Աստծո կողմից եկած գիտելիք ա, բոլոր գաղափարները իրար մեջ, այսինքն աբսոլյուտնի գարմոնիայի մեջ են, հա,
Ուրեմն հոգևոր աշխարհի գիտելիք, հա։ Ես դեր խոսեցից գնալի հետ է կզան։ Հա։ Նյութական աշխարհի գիտելիք, հա։ Ես ապարտադիր պայմանա, եւ ես 4-ը գիտելիքների, այս 4-ը կամպանենտների վզայմաձեստը։ Հարաբերակցություն։ Չէ՞, ցանկացած քրոնական տեսություն, որը ինքը այս 4-ը գիտելիքներից մեկի մեջ ունի պակասություն, կամ բոլորի մեջ ունի պակասություն, հա, կամ ինչ որ մի ճյուղ ունի պակասություն, ինքը կարող է կոչվի իրական, բայց թերի։ Այսինքն, տեսեք, մեկ ասի, չէ՞, քրոնականությունը լինում է կեղծ, լինում է իրական։ Կեղծը ինքը մենակ ցիսակատարություն դեր ունի, եւ ասենք ասենք, ոդքից գլուխ սխալ տեսություն, որը ասենք մի գաղափար, մյուս գաղափարի հետ միշտ հակասությունների մեջ է, չէ՞, ու դրա համար է, որ այդպիսի քրոնականության մեջ հավատացյալ մարդիկ իրանք ինչքան էլ ճիքեր են գործադրում, չեն կարողանում գարմոնիայի մեջ մտնել, հետևելով գրիդա, այն մի հատ կամ զանգի, ասաց 5 րոպեց վերջացնում։ Հա, այսքան, ինչ էի ասում, հա, իրանք ինչքան էլ ուզում ա քրոնական մարդիկ իրանք փորձ կատարեն հետևեն այդպիսի տեսությանը, իրանք ներքին գարմոնիայի մեջ չեն կարողանում, կամ չեն հասկանում ընթացքը, որտեղ ինքը նկարագրված չի, կամ չեն հասկանում նպատակը, որտեղ ինքը նկարագրված չի, այսինքն որտեղ կենտանիակ ինքը հավատքով լիքը մարդ է, ինքը չի կարողանում առաջ շարժվի, որտեղ կամ ճանապարհը տրված չի, կամ նպատակը, հա, հասկացանք, դա թերի քրոնականություններն են, էլի, այսինքն չէ, կեղծ քրոնական, հիմա թերի քրոնականությունները, իրանք ինչ որ մի բանը ճիշտ է, այսինքն չեսենց ասենք, էլի, ինչ որ իրա մեջ գրած է, ինքը ճիշտ է, բայց լրիվ չի գրած, հա, թե այդ որտեղ լրիվ չի գրած նո, դա մյուս անգամ մենք դրանից կսկսենք, հա, իրական քրոնականությունը ինքը համարձակ մտնում է այս 4 թեմաների մեջ։ Ինչ բնություն ունի, ինչ օրեկներով է շարժվում յութական աշխարհը, ինչ բնություն ունի կենթանիակը, որտեղ ինքը ունի յութական եւ հոգեոր մարմին, հա, թե այս կոմպոնենտները իրար հետ բավարշե ոնց են համագործակցում, ինչ կապի մեջ են, չէ՞, եւ որ քրոնականին իրանացում են դու հոգի ես, ու բավարշե չեմ բացատրում այդ ինչի նշանակում, բավարշե չեմ բացատրում, թե ասենք ինքը որպես հոգի ոնց զարգացիստը, ոնց է հարաբերակցվում նյութական մարմնի հետ, ինչ մեխանիզմով է բավարշե դա տեղի ունենում, չէ՞, իսկ իրական հոգևոր գիտելիքը ինքը համարձակ այդ բոլոր թեմաների մեջ մտնում է, բոլոր թեմաները քննարկում է, եւ ամենակարևորը, երբ որ կենթանեակը այդ գիտելիքին հետևում է, ինքը միշտ խոսք տված արդյունքը ստանում է։ Բացառություն մի դեք, դա մեր ժամանակների ամենամեծ թերությունն է։ Արացիներ իրանք գրվածքներում ասում են, որ տգետները իրանք լինում են ամեղ ու ագրեսիվ, աթեիստները իրանք լինում են ամեղ ու ագրեսիվ։ Ամեղ աթեիստները իրանք ապրում են իրանք աթեիստական կյանքով, չէ՞, եւ երբեք չեն խանգարում այն մարդկանց, ովքեր որ զբաղվում են հոգեոր կյանքով եւ փորձում են աշխատեն իրանց ներքին աշխարհի կատարելության վրա։ Ագրեսիվ աթեիստները իրանք իրանց մեջ ապրում են մի հատ անարդարության պիկ պարունակող գաղափարով, որոնք ինքը արիացիների գրվածքներում նկարագրվում է այսպես, կամ մի պատմություն, որտեղ նկարագրվում է ագրեսիվ աթեիստը հասած դիեզերական իշխանության,
հա, որ ասենք դեզ ամբողջ դեզերքի վրա ինքը իշխանությունա ձեռք բերել։ Ու ինքը այսպես նստած մտածում, ասում է, ես ամեն ինչ անելու եմ, որ բոլոր կրոնական անձնավորությունները գնան դժոխք։ Իսկ բոլոր մեղսավորները ապրեն վայելքների մեջ։ Չէ՞։ Երբ որ մեր մոլորակի վրա գալիս է աթեիզմի դարաշրջանը, այդ ագրեսիվ աթեիստները իրանք իրականացնում են նույն միտքը, նույն գաղափարը, նույն ցանկությունը։ Այսինքն, հենց որ ագրեսիվ աթեիստը ինքը միտեղ նկատում է անձնավորության, որը ընդունում է կրոնի էությունը, այսինքն գաղափարախոսությունը, և ինքը փորձում է լինի մաքուր, արդար, բարի, հա, համբերատար, պարտականություն կատարող, չգիտեմ, ֆլաֆը ստանեն, ինչ որ մենք օգնենք բարոյական, իսկ հետո մենք ձեզ հետ կքննարկենք, որ արիացիների համար բարոյականությունը դա վերջը չէր, իրանք շատ ավելի մեծ դաստիժենիա, շատ ավելի մեծ ձեռբերումներ էին ունենում կրոնական կյանքի մեջ, չէ, դա արդեն հաջորդ դասին կքննարկենք, ու տեսեք, այդ ագրեսիվ աթերիստները իրանք մի անգամից կենտրոնանում են անկեղծ հոգևորականի վրա և անում են ամեն ինչ, որ անկեղծ կրոնականը ինքը շամպես տարապի, այսինքն չստանա իրա կրոնականության արդյունքները։ Այդպես կատարվում է միայն աթեիզմի դարաշրջանում, և դա կրոնականների հանդեպ անում են միայն աթեիստները։ Մենք կարող ենք ասենք, որ դա անարդար է, չէ՞, և ես կասեմ, այո, դա անարդար է, բայց նյութական աշխարհը ինքը այնպես է շարժվում, չէ՞, որ մենք պետք է հասկանանք նյութական աշխարհի հետ կապված ամենակարևոր գաղափարը։ Նյութական աշխարհը ինքը ստեղծված է անարդար կենդանի էակների համար, որպեսզի իրանք էստեղ իրականացնեն իրանց անարդար ցանկությունները, չէ՞, մտածել, որ նյութական աշխարհը դա հոգևոր աշխարհն է, որտեղ ամեն մի հոգևոր բան պես պետք է երանություն բերի, դա մոլորության ձևա, այդպես է աշխատում, երբ որ աշխարհում կա իրական կրոնական պետություն։ Իրական կրոնական պետությունը ինքը առաջի խնդիրը, որ իրա առաջ դնում է, դա մարդու երջանկությունն է, սովորական մարդկային երջանկությունը, հա, դրա համար այնտեղ ցանկացած հոգևոր ճիք ինքը բերում է իր հոգևոր ռեզուլտատին, քանի չկա հոգևոր տարածք աթեիստների տարածքի վրա անկեղծ կրոնականները, ուրեմն ասած անմեղ աթեիստների կողմից արհամարվում, ասը միանգամից դարձնում են բելը վարոնը, ինչի որ մարդը ինքը ամաչի լինի կրոնական, հա, որովհետև դա շատ բանով ասած այդ անամոթների, այդ ազատ վայելողների դարաշրջանն է, այսինքն մենք հասկացանք, չէ, որ չորս դարաշրջան կա, որտեղ ըստ կենդանիատների համերի, ըստ իրանց ցանկությունների, աստված սենց ինչ որ մի ժամանակի հավաքում է իրար նմաններին, չէ, հիմա աթեիզմի դարաշրջանը աստված այնտեղ հավաքում է, ամբողջ տիեզերքից հավաքում է այն կենդանիակներին, որոնք իրանք ուզում են, ասենց լրիվ աստծուն հերքեն ու ազատ ոնց կարող են վայելեն, թե տարանքում ով կտարապի, ով չի տարապի, ոչ մեկի ներդարքի չի, չէ, բայց նույնիսկ այդ տարածքներում աստված միշտ մի հատ այդ կարիդորը բարձանալու թողնում է, այսինքն մարդիկ կենդանիակներ կան, որոնք ընկնում են այդ աթեիզմի շրջապատ, չէ, և իրանք այդ աթեիզմում կատարվող անարդորությունների, դաժանությունների դաշտում ապրելով գալիս են այն վիճակին, երբ որ իրանց արդարության կարիքը կամ ճշմարտության կարիքը, կամ բարիության կարիքը այ համբերությունը հա
մարդը էլ չի կարող, հոգին էլ չի կարողանում համբերի այն աթեիզմի դարաշրջանում տեղի ունեցած անարդարությունները։ Ընդունակացեք, ասեք աթեիստական բանի մեջ ենք, չէ՞ մենք ապրում։ Ու ամեն մարդ ունի իր յուրահատուկ ճակատագիրը։ Ինչ որ մի մարդու համար աթեիզմի պետությունը ինքան կաֆետ կոչ, ինքը իր համար ջրի պես, կարագի պես ապրում է, չէ՞։ Իսկ ինչ որ մի մարդու ճակատագիրը ինչի՞ն է, որ ինքը տեսնում է, գտնվում է, ոչ թե տեսնում, ասենք աթեիստական մտածելակերպի այն ամենավատ արտահայտությունների մեջ, չէ՞։ Այսինքն տոնայով էգոիզմ է ստանում, որտեղ ոչ արդարություն կա, ոչ ճիշտ կա, ոչ բարիություն կա, ոչ մի լավ բան չկա, չէ՞։ Տենց է թե չէ։ Մարդիկ կա, ոչ իր ճակատագիրը ունեն, ասա որ ինքը համեմատաբար իր, ասենք, նենց մարդկան, նենց կենդանիակների է հանդիպում, որոնց հետ հանգիստ կարելի է էլի հենց թեկուս էգոիստական վայելել։ Երբ որ իրանք համաձայնվում են, երբ որ վայել կպրծնում է, հանգիստ բաժանվում են, գնում են միատ ուրիշ վայելքի, ես իմ պատմամ, ոտ, միշտ կաֆե կլապշի։ Այսինքն իրանք ստանում են ինչի որ ձգտել են։ Իսկ կենդանիակներ կա, որ ընգնում են այն դաշտերը, որտեղ որ բռնությունն է շատ, հա, տառապանքն է շատ, դաժանությունն է շատ, եսի միջ ու այրան կորցնում են այդ ամենի չհամբերելու իրան սահմանը դուրս է գալի, հա, ու այդ ժամանակ հոգին ինքը արտահայտում է այդ կարիքը, որ ես չեմ ուզում սենց աշխարհում ապրեմ, ես ուզում եմ նենց աշխարհ, որտեղ միտեղ արդարություն չկա, այ աստված ջան, միանգամից բարձրացնում ենք ձայնը առ աստված, չէ, ու այ երբ մենք այդ հարցը տալիս ենք, այդտեղ է որ աթեիզմի դարաշրջանում վսյոթեքի կան իրական կրոնականներ, կա իրական կրոնական տեսություն, որ ինքը գալիս է անմիջապես մարդու մոտ ու սկսում է իրան այդ կրոնական, այդ աթեիզմի աշխարհից հանել վերև, ապահովելով հաջորդ կյանքում կրոնական դարաշրջանում ծնունդ, այսինքն վերելք, հա, ու այդ վերելքի ընթացքում ես հիմա չեմ ուզում խորանալ, եթե հատուկ տեխնիկա է, էլի, որը ես հիմա խախտում եմ, այդ կրոնականության մեջ դեց վերելք ապրելու համար աթեիզմի դարաշրջանում պետք է միշտ հոգևորական մարդը, իրական հոգևորով զբաղվող մարդը, ինքը պետք է մեծ զբաղվածք ունենա, որ աթեիստները իրան չնկատեն, հատկապես պետք է նենց ապրել, որ ագրեսիվ աթեիստները չկենտրոնացան, եթե իրան կենտրոնացան, իրանք ավիրելու են, հա, ու դրա ասես ցայտում բաննա, չէ, օրինակ ասենք քրիստոնեական ամբողջ քրիստոնեական աշխարհի մեջ, չէ, ասենց ասենք էլի միլիոնավոր իրական ճգնավորների, իրական սուրբերի կյանքը, չէ, մատների վրա կարելի է հաշվել քրիստոնեական աշխարհում իրոք կրոնականների, մենք արդեն մյուս կյանքում մյուս բանում կանցնենք էլի, սկսենք անցնել այդ դասերը հոգևորականների, չէ՞, հա, մյուս կյանքում, ասենք մյուս կյանքում այս դասը, հա, ու ասենք այդ թե ասենք մենք կարող ենք տեսնենք, չէ՞, որ ինքը պատմությունը, այդ ինքը կրոնի պատմությունը, չէ՞, ինքը ցույց է տալիս թե ինչպես են մարդիկ բարվել հստակուս եւ քրիստոնյա ճգնավորներ քրիստոնյա սրբերի հետ, հա, ու չէ՞ մեղմ տոկոս ասեմ, 65% է ազնվորությունների, պանջամահ են արվել, ձեռ են արվել, գլխատվել են, եսիմ վարվել են, եսիմ ինչ են արել, մահացել են իրանց համար, իրանց չսազական մահով, հասկանում եք, որտեղ մենակ կատաղած վայրենին կարող սրբության զտող անձնավորությանը դնի վարի, հա, ու վարի նրա համար, որ ինքը սրբության է ձգտում, չէ, հետո ինչ պիտի լիներ, չէ, նրանք ուրիշ բան այդ, որ ես էլ եմ վայրենի, դու էլ ես վայրենի, մենք հանդիպեցինք ու ով ուժեղա այն էլ կհաղթի, որտեպ ես գիտեմ, որ դու էլ ես վայրենի, այսքան ես կեզ չսպանեցի, աստատ դու ես ինձ սպանելու, բայց հանդիպել անձնավորության, որ ինքը սուրբ, մտնել եկեղեցին, տեսնել, որ ազնվորությունը ինքը նստած, ամեն իր համար գիրք է գրում, որ իր կրոնի հետևորդները կարողանան մաքրագործվել, սուր հանել ու իր գլուխը կտրել,
ով դիմես։ Չէ՞։ Բայց սպանել են, հետո նոր են սրբել հայտարարել։ Մենք հայերս մենակ լավ կնամ միարի արսիլ եմ հայտարջ։ Կանի կենթանի ես կներ ես ու ռոզա ես իմ համար։ Այդ մերոր հիշում ենք իչ լավն էր։ Հասկանում եք։ Այ էտի մենակ ատոյստական, այսկեն այդ աստվածամերժության դարաշրջանի ժամանակատեղին են։ Մենակ այդ ժամանակա, որ այդ դում ենք պետք է հասկանանք էլի, որ ընտակում ինքը մի շատ լավ խոսքում էր էլ, երբ որ ինքը խոսում է այդ ագրեսիվ աստվածամերժ անձնավորությունների մասին, չէ, ինքը վերջում, այսինքն իրանց որակավորումները նկարագրելուց ամենավերջում ասում է, եւ իրանց ամենագլխավոր որակը դա դաժան արարքներ կատարելու ունակությունն է, ինքը ունակությունը, որտեղ մարդը իր մեջ շատ խորքային վատ բաներ ունենա, էլի, որպեսզի կարողանա անկախ, այսա շատ կարևոր է, որ մենք պետք է կարողանանք ցանկացած քրոնականության մեջ պարանջատենք կեղծավոր քրոնականին, անկեղծ քրոնականից, եւ ցանկ ինչ անկախ իր քրոնական պատկանելիությունից, եթե ինքը իր քրոնականության մեջ, մաքրության մեջ ձեռքբերումներ ունի, ինքը պետք է մեր կողմից ընդունվի որպես քրոնական անձնավորություն։ Հա, ու առնվազն հարգալից վերաբերմունքի արժանանա։ Մնացած ամեն ինչը աղանդավորության դրսևորումներ են, որի մեջ ոչ մի արդարություն չկա։ Ու ամենակարևորը չկա ոչ մի բարիություն։ Քրոնական աղանդավորությունը ինքը դաժանություն է, դաժան մտածելակերպ ստեղծում։ Ինչքան աղանդավորությունը ինքը չի որոշվում նրանով, որ ինչ որ մի կրոնի մեջ միլիարդ մարդ կա, ուրեմն դա աղանդ չի, այլ կրոն է, ինչ որ մի բանի մեջ էլ եթե 10 մարդ կա, ուրեմն ինքը անպայման աղանդ է։ Դա չի։ Էլ բանն է, էլի признак, սիմպտոմ ռելիգիոզնոսի, դա չի։ Իսկական քրոնականությունը ինքը բերում է մաքրության։ Ինչ գաղապարախոսություն ուզում է լինի քրոնական։ Նա ով որ մաքրության է եկել այդ քրոնականության հաշվին, ինքը այդ քրոնականության մեջ իրական քրոնականն է։ Եվ իրան, ասես, մատով չի կարելի ձերբալ։ Որտեղ պատմությունը ինքը ցույց է տալիս, որ այդպիսի անձնավորություններին տարապանք պատճառելով եւ մարդը որպես անհատ եւ ազգը որպես երևույթ եւ պետությունը, պատմության պատմությունը ինքը իսկ հիմա չխորանամտեղ լիքը այդպիսի ապացույցներ կա, որ այն ազգերը, այն պետությունները, այն անձնավորությունները, որոնք իրանք իրական ընդհանրապես կապ չունի, դա ինչ կրոնի ներկայացուցիչ ավե, եթե իրական սուրբ անձնավորություններին վնասատրվե, հետո անպայման այս տարածքային վնասա ստացվում։ Հա, դրա համար ինքը ընդհանուր գաղափարը ինքը կարողանում է նրանում, որ աթեիստ ենք մենք թե տեիստ, բոլոր դեպքերում պետք է շատ զգուշ վարվել ցանկացած կրոնում մաքրության հասած անձնավորին։